Հայերենի քաղաքացիներ, խնդրում ենք պահպանել սոցիալական հեռավորությունը եւ հանրային տրանսպորտից օգտվելիս լինել դիմակով եւ ձեռնոցով։ Բարև ձեզ։ Շնորհ ջան, խնդրում ենք սոցիալական հեռավորությունը պահպանել մեկը մյուսից։ Հայերենի քաղաքացի առաջի վաշտի առաջի դասակի հրամանատար Հայաստանի Հանրապետության Պարետի որոշման համաձայն հանրային տրանսպորտում եւ փակ տարածքներում պետք է ունենանք ձեռնոց եւ դիմակ։ Ոստիկանությունը շարունակում է ապահովել նոր կորոնավիրուսի հնարավոր տարածումը կանխելու նպատակով Պարետի որոշման կատարումը։ Մայիսի 18-ին Հանրապետության ողջ տարածքում վերսկսվեց կանոնավոր ուղևորափոխադրում իրականացնող հասարակական տրանսպորտի գործունեությունը։ Պարետի որոշման համաձայն միկրոավտոբուսներով եւ ավտոբուսներով կարելի է տեղափոխել միայն նստելու համար նախատեսված տեղերին համապատասխան թվով ուղևորներ։ Ընդ որում արգելվում է հավելյալ ինքնաշեն նստելատեղերի ավելացումը։ Կանգնած ուղևորներ կարող են տեղափոխել բացառապես 9 մետրից ավելի երկարություն ունեցող տրանսպորտային միջոցները։ Կանգնած ուղևորների միջև պետք է պահպանվի առնվազն 1 մետր հեռավորությունը։ Ուղևորափոխադրող բոլոր տրանսպորտային միջոցների մուտքի մոտ պարտադիր պետք է տեղադրված լինեն ալկոհոլային հիմքով ձեռքերի ախտահանիչներ, որպեսզի ուղևորներն ախտահանեն ձեռքերը։ Ուղևորներն ու վարորդը պարտադիր պետք է կրեն պաշտպանիչ դիմակներ։ Շահագործվող բոլոր ուղևորափոխադրող տրանսպորտային միջոցներում ուղևորներին տեսանելի հատվածներում պարտադիր պետք է հակցվեն այդ մասին տեղեկատվական թերթիկներ։ Անվտանգության կանոնների խախտումները կառաջացնեն օրենքով սահմանված պատասխանատվություն։ Մայիսի 18-ի վաղ առավոտից այս ամենի մասին ուղևորներին ու վարորդներին հիշեցնում էին ինչպես կանգ առներում, այնպես էլ շրջիկ ծառայություն իրականացնող ոստիկանները։ Հարգելի ուղևորներ, ոստիկանությունը հորդորում է, որ ավտոբուս նստելիս պարտադիր ունենանք պաշտպանիչ դիմակներ։ Իսկ դուք, հարգելի վարորդ, դուք ինքներդ այն քաղաքացիները, ովքեր որ չեն ունենա պաշտպանիչ դիմակ, թույլ չտեք նստել ձեր կողմից վարվող տրանսպորտային միջոցը։ Նկարահանման ընթացքում հայտնաբերվեցին հասարակական տրանսպորտի միջոցներ, որոնց մեջ կային առանց դիմակի ուղևորներ։ Հարգելի քաղաքացիներ, խնդրում ենք իջեք տրանսպորտից։ Դիտել իջեք տրանսպորտից։ Ես հիվանդ չեմ, կյանքում ես ոչ հիվանդացել եմ, ոչ հիվանդ եմ։ Հարգելի վարորդ, խնդրում ենք մեքենան կանգնեք այնտեղ, փաստաթղթերը ներկայացրեք։ Բարև ձեզ, ոստիկանության կապիտան գալիս եմ։ Ո՞նեք դուք։ Ուրեմն, հարգելի վարորդ, ինչ է քաղաքացին նստել։ Հիմա բոլորը իջնում եք մեքենայից, իջեք, բոլորը իջնում եք։ Իսկ ձեր ավտոբուսը մոտեցնում ենք ոստիկանության հատուկ պահպանող տարածք։ Խնդրում ենք բոլորը իջեք։ Բոլորը իջեք, իջեք, խնդրում եմ։ Հասկացանք, իջեք։ Շարժվեցինք։ Շարժվեցինք։ Ուղևորներն իջեցվեցին, իսկ ավտոբուսները տեղափոխվեցին պահպանվող հատուկ տարածք։ Արտակարգ ռեժիմով ծառայության են անցել նաև Երևանի մետրոպոլիտենի պահպանության բաժնի ոստիկանները։ Նրանք հետևում են, որ մետրոյից օգտվեն բացառապես պաշտպանիչ դիմակ կրող անձինք։ Հետևում են նաև, որ կայարաններում և վագոններում մարդիկ պահպանեն սոցիալական հեռավորությունը։ Հարգելի քաղաքացիներ, խստորեն պահպանեք անվտանգության կանոնները, դա բխում է բոլորիս շահերից։ Հարգելի քաղաքացիներ, խնդրում ենք պահպանել սոցիալական հեռավորությունը և հանրային տրանսպորտից օգտվելիս լինել բացառապես դիմակով և ձեռնոցով։